մեր գյուղի առաջի տունն է հենց Գրիգորյան Վանիչկայի տունը։ Իրանց երեխաները շուտվանից դուրս են եկել գյուղից, Ռուսաստանում են եղել, փակված արդեն իրանց դուռը։ Ոչխար ես պահում։ Այո, Ոնց է գործերը։ շատ լավ է։ Քանի ոչխար ունես։ 27։ Ուզում ես շատացնես ոչխարը։ Հա։ Այս գյուղում ինչքան այս պայմաններում պատերազմի, կրակոցների, ինչքան տարածություն կա, ինչքան ոչխար կարելի է պահել։ Հիմա չկա։ Գիտես ինչ, արոտավարն էլ, այն վարելահողերն էլ մերը չի։ Երկու դիրքերի միջանկյալ տարածքում է ականապատված։ Եթե ականապատված էլ չի լի, չենք կարող գնալ հողին անգամ հեռվից նայելու, հետև տեսադաշտում է թուրքերի, կրակում են։ Այն ես վերի կտորն ես անտարի փեշը։ Անկախությունը լավ բան է, պետականությունը, ժողովուրդը պարտանում է, բայց ցավոք սրտի, բավական է մենակ մի կետ արտագաղթ։ Միջին դայից սկսած, մինչև հիմա այդ մասսայական այդպես արտագաղթ չի եղել։ Մեր գյուղի նման քանի գյուղեր դատարկվեցին ու ամայացան, որ այլևս ոտքի չեն կանգնելու։ Մի 100 ավել ընտանիք Մոսկվա կա, մի այդքան Ստավրոպոլ կա, մի երևի 60 ընտանիք Լիպեց կա, էլ չհաշված են մանոր տեղերը։ Գնացի ես, կներեք, շուտ կասեիք, զրույց կանենք, կգնենք տուն, մեր տունն էլ էստեղ է։ Բարի օր ձեզ։ Ոնց եք։ Լավ եք, շատ լավ։ Ոչինչ։ Թաթուլ անում ես։ Աղվան։ Այս թաղի մեծերով հավաքվել եք։ Մեր հավաքատեղն է, շտաբն է։ Այս թաղի տամոժնին է։ Չեմ կանայքան մենակ ես եմ տամարդ, հա։ Այս է արաղ եք քաշում։ Առաջ քաշնա թե երկրորդ։ Այդ երկրորդն է, միրաշա ես ասել, կա աչես պոտից կլխիլի։ Արաղից պետք է պոտ քաշես։ Հա։ Արաղ տակին է։ Այդքան ուժ է բաստակ edείς, որ վրակը որոշ ես պոտ քաշելու։ Այդ միրաշեն աղբ է, վրախ է կլխի չես լին։ Հա, չէ, չկարեց հասկանամ, բայց ենթադրում եմ, որ բան է, դամբուլ է։ Ապրիս, դամբուլ կլի։ Սովորական դամբուլի չեն քաշում, էդ էլ իլետ խետրություն էլի։ Սեհանես թե հենց է գործը։ Ճիշտ ուշակեցի։ Ես երկու երեխա ունիմ։ Որտեղ են ձեր երեխաները։ Մինը Իջևանա, մինը Ռուսաստան։ Երբ է Ռուսաստան գնացել։ Պատերազմի ժամանակ։ 2000 թվին։ Չոր երեխան, մեկը Ռուսաստանն է, երկուսը Հայաստան։ Մինը նոյեմբեր, մինը կողմ, երկուսը Ռուսաստան են։ Կրասնոդար, Լիպեց։ Մենակ եք ապրում այս տանը։ Հա, մենակ ապրում եմ, չմերը գնում եմ, կարում գալիս եմ նոյեմբերն եմ գնում, Ռուսաստան եմ գնում։ Մինը նոյեմբերյան է, մինը ոսկեվան։ Դե բա ինձ մոտիկանող էվլատ չկա։ Քանի երեխա ունեք։ 3 ցավատան։ Որտեղ են երեխեք ձեր։ Ռուսաստան, Մոսկվա։ Ինչ են անում Մոսկվայում։ Աշխատում են իրաց պահանջից։ Լավ են ապրում։ Հա։ Գալիս գնում են։ Չէ։ Ես 3 երեխա ունեմ։ Ուր են ձեր երեխեք։ 3-ն էլ ավարտած են, 2-ը Երևան, 1-ը Մոսկվա։ Գալիս գնում են գյուղ, թե չէ։ Ես ստի։ Ձմեռը գնում եմ ամառակալի, բայց իրանք էլ ամիս մի անգամ գալիս են։ Բայց թե ես էլ իմ տունն եմ ուզում, իմ տեղն եմ ուզում, իմ բնությունն եմ ուզում։ Սահմանամերձ ենք։ Մինը գրադը իմ տան վրա
պայթել է։ Այ ցավը։ Ցա, այնա որ մի կոճորը վիկե ժաշտե անել բակեք տան։ Դե մտի կարա ցավը տանեմ, տեսես ինչա։ Լա մտի կարա, լանդուր։ Ահա։ Բանա։ Չորացել արդեն տենում ես։ Դելես չորացած մի հատ բերան, դիտես ինչքան համեվա։ Ահա։ Հարսանիքը վերացել է։ Թե որ սիրում ուզում էլա, միրիգու սիրողը գնում է թևից բռնում, վիրունում տանում։ Երևան ձորնից են կա, ոչ մուզիկայից են կա։ Ավերը գերգիր ժաշխարի ամենամաքուր օդը էս։ Ամենամաքուր։ Ահարը լավ հողամասա, լավ գեղա, բայց բերախացա, անդերու։ Շատ հոյակապ տեղա։ Մենակ կտրված է տեղը։ Մեզ ուշադրություն դասնող չկա։ Ասում չեն կտրված տեղա, տրանսպորտ չկա, ապրելակերպ չկա, աշխատանք չկա, ոչ մի բան չկա։ Քանի երեխա ունեք։ Դպրոցումը ընդամենը 17 աշակերտ է ներկա մոմենտը։ Breakfast. Master. We were. Տասներկրորդ դասարանում ենք սովորում, ավարտական դասարան ենք։ Առաջի դասարանից մինչև երրորդ դասարան 3 օր։ Հա, հետո արդեն նորից 2-ով։ Գնացող Ռուսաստան։ Քանի աշակերտ կա հիմա։ Ընդամենը 17։ Կար մի ժամանակ, որ 64 աշակերտ ունեին գնդագործությունից, հետո պատերազմի ամենաթունդ ժամանակները մենք ունեինք։ Նույնիսկ քաղաքից վերադարձող եղան, որ այստեղ աշխատանքային տեղեր էին եղել, շատ հետաքրքիր կլիներ, այդ մարդիկ չէին գնա, շատ կլինեինք, դպրոցում էլ շատ կլինեինք, այստեղ հետաքրքրություն չկա։ Հենց դպրոց ենք գալիս, մի կողմում մեր ձենն է լսվում, մյուս կողմում մեր արձագանք, էլի ոնց որ քիչ ենք, բայց այս դպրոցում մինչև 350 աշակերտ է եղել։ Քանդված խարխուլ դպրոցում ենք սովորել, որտեղ ընդամենը դասարաններ, ոչ թե կաբինետային համակարգ, դասարանների թիվն էլ չէր համապատասխանում, 36 աշակերտ ենք, նույնիսկ նորմալ սեղանաթոռ չկար, 3 աշակերտով նստում ենք մի նստարանի վրա, բայց հիմա սեղանները ավել, աթոռները ավել, հիմա էլ աշակերտ չկա, մտնում են դպրոց եւ զայրանում են, որ դատարկ սեղաններ են, դատարկ աթոռներ։ Դե ես որոշել եմ Վարշավիր, Մատնահարդար, Թիմահարդար այդպիսի ուղղություններով ինքը։ Ես էլ որոշել եմ ոստիկանական ակադեմիա գնալ։ Այսինքն երեքստը որոշել եք գնալ գյուղից։ Դե հա։ Անկախությունը մեզ փաստորեն բանից բարձում է, մեզ ուրախություն չի տվել։ Կներեք, որ հուզվում եմ, որովհետև մեր հողերը բոլորը նրանց նշանառության տակ է, մեր անասունները գնում են պայթում են, մեր երեխաները վտանգի տակ են։ Չգիտեմ։ Այսպես որ նայում ես ողջ անտառով շրջապատված է, կարծես, չգիտեմ, ինչ-որ մի կղզում լինես։ Ուրիշ աշխարհ չի երևում այստեղից։ Առաջի զոհերը մեր գյուղի նիսագու թվին է եղել, գյուղամիջում գրադի սնարելից 2 հոգի զոհվեցին ու դրանից հետո շարունակվել է մեզ մոտ արդեն պատերազմը ավելի խորացել է, դիվերսիաներ է եղել, գյուղում վերևի մյուս թաղամասում վերջի տանը եկան կնոջը վիզ կտրել էին, ամուսնուն էլ գերի տարել ու տենց շատ բաներ էլի։ Որտեղ եք մղում։ Մենք սա մեր Սուրբ Բարձրալ խաչն է, որը 5-րդ տարի կառույց է։ Գյուղի ամենաբարձր կետում ենք։ Այս մեծ իմաստով, որ ես իրա քարերն է եղել, որ ռեմոնտ են արել, փոխանակ սրանց նույն ձևի հավաքեն, այս թողել են սրանով հավաքել։ Մեծամասնությունը հողերի ականապատված է,
ականներն էլ բերք չեն տալիս։ Եվ ձեր հողերը միջև ուր են հասնում, Ստամբեգլու։ Ստամբեգլու էս վերջի տները որ երևում է, վերջի տների մոտ մեր հողերն ավարտում է։ Այն ժամանակ մեր սովխոզի տրակտորիստները վարության անելու ժամանակ ամեն կրուգին մի բաժակ չայ խմելիս են թուրքի տները։ Հա, այսինքն այնքան մոտիկ է, որ թուրքերի տանն էին թեյ խմում։ Օրինակ այս մի հատ post ունեն իրանք մեր սահմանում։ Որը ես տեսնում, այն post-ն, այսինքն առաջի երկրորդ վարածի հենց հետևի այդ սարի վրա իրանք են։ Ահա, բավականին առաջ են եկել։ Մոտ մի 2 կիլոմետր իրանք առաջ են եկել այդ տարածքը։ Ահա։ Մեր տարածքում այդ մի հատ post-ն է, որ իրանք մեր հողի մեջ է։ Մնացածը մենք մեր տարածքում ենք։ Միայն այդ մենակ այդ մի հատն է, որ իրանք առաջ են եկել։ Եվ այդ post-ը երբ են դրել։ Շուտ են դրել 90-ականներից է։ Հենց պատերազմի ավարտից հետո 92 բան թվերից այն մյուս սարի գլխին էին, նրանից հետո առաջ են եկել մոտավորապես 98-2000 թվին են այդ post-ն առաջ բերել իրանք։ Ադրբեջանական հաջորդ գյուղը Ղայմախլուն է։ Հայմախլու, հետո Քամարլու։ Հետո Քամարլուից հետո արդեն դուրս է գալի դեպի Դովեղ, Բերթավան եւ այդպես գնում դեպի հայ-վրացական սահման։ Հայ-վրաց-ադրբեջանական այդ եռանկյունը։ Դու խոդի դու, մենակ ռուչնա ես պետք է հետո որ միշտ դժվարն խոդի դու։ Ասացիր քանի տարեկան ես։ 12։ Արդեն քանի տարի է որ հարում ես։ Առաջին տարին։ Հեշտ ես սովորել։ Հա։ Ով է սովորացրել։ Պապաս։ Ֆարդաստել։ Ճիշտ ասած, համ պետք է կյանքում որ գիտենան, համ էլ որ առիթ լինի տունը չլնեմ, իրանց պետք է լինի թաքնվել ու միտեղ քշել ու բան, աստեն գնամ։ Այ ախվեջին բանը մի թենը պահե։ Ես ինչ գործի եք։ Ռեմոնտա գործի։ Վտանգավոր է այդ ձեր գեղի այդ ներքի այդ post-ի տակը որ վարում ես։ Ավտանգավոր է։ Դու ոնց չվտանգավոր post-ն է իրանց։ Ամեն անգամ որ մտնում ես ֆողը վարելու, ինչ ես վախ կամ է չէ՞։ Անպայման մին իրան խոդի ֆողը թողում եմ վեր գալի մին անջակ դնում հետո նոր իսկ կամ տուն եմ զանգամ լատնում Կրակոսյան լսել թե չէ։ Հա ծվի ենք քշում։ Հեչի որ ասենք հայելի դժոշատից երներուս մանենք գալի արխեմիկ վարզանում ենք չէ թե հեչի։ Ձեր ամբողջ գյուղը գնում է Ռուսաստան, դու էլ գնա։ Ես սիրում եմ իմ հորական օջախը, իմ հոր գեղը, որ իմ հերը թուրքի գուլիսա թուրքն եկել իր փողը իրան խփել։ Հա հեյ չեմ ուզում էլի։ Ձեր հորը Ադրբեջանից խփել է։ Որ թվին։ 2001 վարանելու ժամանակ։ Չէ, խոտ քաղի վաղտ։ Տեղում մահացել է։ Անպայման։ Քանի տարեկան էր ձեր հերը։ 49։ Դու քանի տարեկան էիր այդ ժամանակ։ 17։ Դրա համար չես ուզում գնաս։ Հա։ Գնամ ինչ անեմ։ Մին անդիել իմ ես աշխատել որ ինձ պահեմ են աստիել եմ աշխատում ինձ պահում էլ։ Դե կրակոցների համար եմ։ Ի այդտուն իջնի թե մի օր իմ ապրել այդ մի օրը կապրիմ թե ես իմ ոստիլի ռետա էլի։ Սա ես տանում եմ, հետո մեսն է վետնում։ Հələ ոտքը դիր։ 1 2 3 ահա։ Всё։ Դե բացատրես ինչն է, այսօր ռուլնա իմացա, հետո Էս ռուլնա։ Էսա սերսդա։ Ահա, նետ։ Մտածել ես որ մեծանաս ինչ ես դառնալու։ Ինչ։ Ինչ ես դառնալու մտածել ես։ Ուսուցիչ։ Ինչ ուսուցիչ։ Ոստիկան։ Գյուղապետ։ Էլ ինչ մնաց։ Լրագրող։ Հալավա, օպերատոր։ Այս տղուպ է, սենց նկարես։
Հա, դուրս եկա։ Ադրբեջանը ոչ մի ձևով չի խանգարում, չէ, եթե մենք ուզենանք ստեղ որևէ 10-20 տեղանոց արտադրամաս դնենք, հեքիաթ է, չէ, որ ասում են դե Ադրբեջանն է մեզ խանգարում, Թուրքն է մեղավոր։ Դե եթե Թուրքն է մեզ խանգարելիս լինի, պետք է մենք էլ գյուղում չապրենք։ Եթե մենք գյուղում ապրում ենք, եթե մենք մեր գյուղում ինչ որ գործ անում ենք, ինձ թվում է այդ աշխատանքը ընդհանրապես չխանգարի։ Աշխատանքը նախ, եթե ինչ որ բան անելիս լինենք, փողոցում չենք անելու։ Ինչ որ հարմար տեղ, մեր գյուղում անգամ հարմար տեղեր կա։ Մի ելք կարելի է գտնել, թեկուզ էս մնացած երիտասարդությունը, ճիշտն ասած երիտասարդություն ասելով 50 տարեկան եմ, որ կենաց են խմում, մեր կենացը երիտասարդների կենաց, մեր կենացն ենք ոնց որ խմում։ Մի փոքր կարի արտադրամաս լինի, մարդիկ թեկուզ իրանց տանը ամենքը մի կարի մեքենա լինի, ջայլ հարցներ կան, որ կարան աշխատեն։ Ինչ որ մի հատ եսիմ տարբեր բաներ, նմանատիպ տարբեր բաներ, այն որ դրա ռեալիզացնելու կարիք էլ չկա, մեր բանակի համար օգտակար բաներ կարվի, գուլպա կլինի, մայկա կլինի։ Միրզոյան Էմա Վանոյի 81 տարեկան եմ։ Քոնը տար։ Կարինե Անտոնեն Արմենակի 70 տարեկան։ Ապրես։ Ասա տատի ջան։ Աղավնի Ղարաքեշյան Մեսրոփի 85 տարեկան։ Դու Պապինե Ռայա Աղասու 68 տարեկան։ Հակոբյան Աղվան Արմենակի։ Քանի տարեկան ես։ 37 եմ, 82 տարեկան եմ։